ամեն բան չէ, որ քեզ օգտակար է։ Խմիչքը նույնպես օրինական է։ Եւ գովազդը նույնպես օրինական է։ Ծխախոտը նույնպես օրինական է, բայց դա օգուտ չէ։ Բայց դա պիտանի չէ։ Եւ որոշ բաներ ուղիղ նաեւ մեղք է։ Մարմնի մեջ ընդունելը։ Ամեն լավ բան չէ, որ օգտակար է։ Միգուցե դա լավ է ուրիշի համար, բայց ոչ քեզ համար։ Ամեն լավ բան չէ, որ հենց քեզ համար այսօր պետք է։ Միգուցե դրան էլ ժամանակ կա, դրան էլ հասնելու ընթացք կա։ Եւ երբեմն մեր ցանկությունները հաղթում են մեր զսպվածությանը։ Եւ գիտեք ինչի մասին է դա խոսում։ Դա խոսում է գերության մասին։ Որքան կարեւոր է, որ մարդը ինքնակառավարում ունենա իր անձի վրա, մարմնի վրա ու ինքնատիրապետում ունենա ուտելուց, խմելուց, հագնվելուց, տունը վերցնելուց, տեղը ընտրելուց, ապրելու, ամուսնության, ամեն ինչի մեջ։ Երբ որ հոգևոր մարդ ասում են լավ հասակ ունի, հոգևոր ճիշտ հասակ ունի, ես իմ համար վերցրել եմ սահմանում, ով ունի ուժեղ հոգևոր հասակ, ով լավ է իր անձը կառավարում։ Ինքը իր անձին թույլ չի տալի բաներ, որը վնաս է, որը սխալ է։